Պարոն Գրիգորյան, հուլիսի 8-ից 9-ը Վարշավայում կայանալու է ՆԱՏՕ-ի գաղթաժողովը, սա ինչ նշանակություն է ունենալու ընդհանուր, թե ՆԱՏՕ-ի հետագա քաղաքականության և Ռուսաստանի հետ հարաբերությունների իմաստով բավական մեծ կարևորություն են տալիս իրան փորձագետները, ասելով, որ ՆԱՏՕ-ն ուժեղ ազդանշան պետք է ըղի, Ռուսաստանին ցույց տալով, որ Բրիտանիայի Brexit-ից հետո արևմուտքը պարակտված չէ, ձեր կարծիքը սրա մասին։ Նախ ՆԱՏՕ-ի միջոցառման հետ կապված, ՆԱՏՕ-ի գագաթաժողովը մենք բոլորս պետք է հասկանանք, որ դա լուրջ միջոցառում է, հասկանալի է, ՆԱՏՕ-ի գագաթաժողովն է, ու մի շարք հարցեր պետք է լուծի բարձա այդ գագաթաժողովում, պետք է լուծվեն մի շարք հարցեր, բայց կարևորագույն հարցերից մեկը Ռուսաստան-ՆԱՏՕ հարաբերությունները են, Ռուսաստան-Արևմուտք հարաբերություններն են։ Ես չեմ բացառում, որ կընդունվի բավական խիստ ձևակերպում Ռուսաստանի հետ կապված, Ռուսաստանը այլևս չի ճանաչվի որպես գործընկեր պետություն կամ նույնիսկ մրցակից, իմ կարծիքով Ռուսաստանը կհայտարարվի որպես լուրջ գլխացավանք կամ պրոբլեմ կամ սպառնալիք ՆԱՏՕ-ի համար, ցավոք այդ ուղղությամբ է գնում զարգացումը, ու դրան ինձ գիտեք նաև ինչ է հուշում, ուրեմն ՆԱՏՕ-Ռուսաստան հանդիպումը կկայանա հուլիսի 13-ին։ Եթե ՆԱՏՕ-ն համաձայն վեր միջև գագաթաժողովը հանդիպումը անցկացրել, ուրեմն ես կասեի, որ ՆԱՏՕ-ն հակված է լսել Ռուսաստանին, հետո նոր քայլեր անել։ Ու դժբախտաբար այդպես չի լինի, ՆԱՏՕ-ի գագաթաժողովից միայն կլինի Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի հանդիպումը, դա նշանակում է, որ ՆԱՏՕ-ն կանի իր քայլերը ու մտավախություն ունեն, որ կոշտ ձևակերպումներ կլինեն ուղղված Ռուսաստանի դեմ։ Այլ խնդիրներն էլ կքննարկվեն ՆԱՏՕ-ում, բայց ես ուզում եմ այնուամենայնիվ այս կոնտեքստով մի խնդրի մասին ասել։ Մենք գիտենք գործընկեր ենք ՆԱՏՕ-ի հետ ու պետք է շարունակենք համագործակցությունը, 4-օրյա պատերազմը Ղարաբաղյան ցույց տվեց, որ Ռուսաստանը ոչ բոլոր անգամ է, որ կատարում է իր պարտավորությունները պաշտպանելու Հայաստանին դրսի ոտնձգություններից, ուրեմն մենք պետք է զարգացնենք այլընտրանք, ՆԱՏՕ-ի հետ աշխատենք, բայց այդ ՀԱՊԿ-ի արտգործնախարարների հավաքում, որը անց է կացվել Երևանում մի քանի օր առաջ, դու գիտեք, խոսքը նաև գնաց, որ ապագայում պետք է ստեղծեն 2025 ռազմավարությունը ՀԱՊԿ-ի։ Լավ էր, որ ստեղ նիստը բարձր մակարդակի էր, չէ, գիտեք, բոլոր 6 երկրների արտգործնախարարները ստեղ են ՀԱՊԿ-ի, դա վատ չի, որ բարձր մակարդակի անցավ, բայց ես կտրականապես դեմ եմ միանալ այս դեպի ռազմավարությունների, որտեղ որ գրված է, որ ՆԱՏՕ-ն պրոբլեմ է, ՆԱՏՕ-ն սպառնալիք է և սպառնալիք է ՆԱՏՕ-ի ընդլայնումը դեպի Արևելք։ Գիտեք, դա մեզ հետ ընդհանրապես կապ չունի, քանի որ, գիտեք, ՆԱՏՕ-ի սահմանը Հայաստան-ՆԱՏՕ սահմանը գնում է Թուրքիայի սահմանով, դա միշտ էլ եղել է, մենք ինչ-որ նոր իրավիճակ չենք ստանում, եթե Վրաստանին վերցնեն ՆԱՏՕ-ն, մտնի ՆԱՏՕ-ն, Վրաստանը մեզ համար սպառնալիք չի, ուրեմն այս ձևի խնդիրների մեջ մենք չպետք է մխրճվենք, այստեղ շատ լուրջ խնդիր է, քանի որ Ռուսաստանի ներկայացուցիչը ՀԱՊԿ-ում հայտարարեց Երևանում, որ մենք ուզում ենք ընդունել տալ 2025 ռազմավարություն, մինչև 2025 թիվը ՀԱՊԿ-ի, ու անպայման այնտեղ շեշտը դնենք այհենց Ռուսաստան-ՆԱՏՕ հակամարտությանը։ Մենք դրա հետ ոչ մի կապ չունենք, եթե Ռուսաստանը ունի ՆԱՏՕ-ի հետ պրոբլեմներ իր տարածաշրջանում, այդ ուրիշ խնդիր է, բայց ՆԱՏՕ-ն մեզ համար թշնամիջի, մենք համագործակցում ենք աֆիցիալ, ու ստեղ է, որ ես ավարտելով այս հարցի պատասխանին ուզում եմ ասել, ստեղ է, որ շատ կարևոր է նաև Հայաստանի դերը որպես միջնորդ, այսօր լարվածություն կա հարաբերությունները ՆԱՏՕ-Հայաստան, ՆԱՏՕ-Ռուսաստան կդրեք, ուրեմն Հայաստանը կարող է նույնիսկ միջնորդ լինի, այդ ոնց է Նազարաբաևը Ղազախստանի նախագահ դարձավ միջնորդ ռուս-թուրքական պրոբլեմներում, Բելարուսը դարձավ միջնորդ Ռուսաստան-Ուկրաինայի հակամարտության ժամանակ, մենք կարող ենք այդ ֆունկցիան մեզ վրա ստանձնել։ Այո, ճիշտ է, բայց Հայաստանը կարծես ուզած թե չուզած ներգրավում է գործընթացներին Ռուսաստանի, որոնք ակնհայտորեն ուղված են ՆԱՏՕ-ի դեմ, խոսքը օրինակ նույն ՀՈՊ համակարգի ստեղծման մասին է, սա չի վնասելու ինչ-որ կերպ Հայաստանի և ՆԱՏՕ-ի գործընկերային հարաբերությունները, և երկրորդը կարողանում է Հայաստանը մանևրել այս երկու կառույցների միջև որպես ՀԱՊԿ կանդամ և ՆԱՏՕ-ի գործընկեր։ Նու կարողանում էր մանևրել, դու գիտեք, մենք ՆԱՏՕ-ի հետ իրականացնում ենք ծրագրեր, ստացվում էր, բայց ինչքան սրվեն ռուս-ՆԱՏՕ-ական հարաբերությունները, այդքան մանևրել
ընտրելու դժվար կլինի։ Ուրեմն ոչ բոլոր բաները, որ մեզանից են կախված, բայց այնուամենայնիվ համաձայն եմ այդ հակաօթային համակարգերը, որ ստորագրեցին, որ համատեղ Ռուսաստանի հետ են կստեղծում, պետք է մտածել, չէ՞, միջև ստորագրես, միջև ռատիֆիկացնես։ Մենք զգուշացրել ենք, որ ստեղ վտանգը մենակ նրանում չի, որ դու Ռուսաստանին քո սուվերենության էլեմենտը տալիս ես, բայց համոզված չեմ, որ Ռուսաստանը քեզ կպաշտպանի։ Նաև երկրորդ վտանգը, դու գիտեք, ՆԱՏՕ-ն եւ Միացյալ Նահանգները տեղակայեցին Ռումինիայում վերջի ժամանակներս այդ հակաօթային համակարգերը։ Ռուսաստանը ասեց, մենք անդեկվատ կպատասխանենք ու սկսեց ուժեղացնել իր հարավում եւ Կովկասում իր հակաօթային համակարգերը։ Հիմա Ռուսաստանը թող ուժեղացնի։ Մեր տարածքում մենք ունենք Ռուսաստանի սահմանապահներ, հակաօթային համակարգ, ռազմաբազա, թող ուժեղացնենք, բայց մենք ինչ կապ ունենք։ Հենց դա է պատճառը, որ ես համարում եմ սխալ դա վավերացնել այդ պայմանագիրը, որը պատրաստ էր Ռուսաստանի հետ, պատրաստված էր անցած տարվա դեկտեմբերին։ Քանի որ անցած տարվա դեկտեմբերին ռուս-նատոյական հարաբերությունները այդքան սրված չեն, սրված են, բայց այդքան չեն։ Ուրեմն նույնիսկ այս վերջի, ասենք, 7-8 ամսվա փոփոխությունները մենք հաշվի չառանք, վերցրեցինք, այո, ու դա վտանգ է, որ մենք կմտնենք Ռուսաստանի հետ միասին այդ լարվածության մեջ, որը մեզ հետ ընդհանրապես կապ չունի։ Հասկանալով, մենք միջուկային զենք չունեցող երկիր ենք, մենք չունենք ինչ որ մեծ ճոխ ռազմական հնարավորություններ կամ համակարգել նաև հակաօթային, չկապ ունենք մենք այդ մրցակ ցան մեջ մրցավազքը, որը հիմա գնում է ՆԱՏՕ Ռուսաստան։ Այո, ուղի հակառակը մենք պետք է փորձենք իրանք մեջ կամուրջ դառնալ։ Ու դա, ասեմ, այդ ֆունկցիան կարող ենք մեզ վրա վերցնել։ Բայց մենք ինչ ենք անում։ Մենք դառնում ենք այս վեճի մեջ կողմային, ոչ թե միջնորդ։ Դա ինչպես ենք դառնում։ Այ հենց ստորագրելով, վավերացնելով մեր պարլամենտով այդ հոբի պայմանագիրը։ Հենց եթե հապկի շրջանակներում այդ 2025 ռազմավարության, այդ միջև 2025 ռազմավարության ծրագիրը ընդունվի, որպես որտեղ որ նշված կլինի, որ գալը դեպի արևելք ՆԱՏՕ-ի մեզ համար վտանգ է, այ դա ես համարում եմ մխրճվել, մտնել այդ խնդրի մեջ, ու ես խորհուրդ չեմ տա մեր կառավարությանը գնալ այս ճանապարհով, զգուշ պետք է լինենք։ Պարոն Գրիգյան, կարելի է եզրակացնել, որ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու Ռուսաստանի ցանկությունը եւ այդ անզուսպ ձգտումը ամեն կերպ ընդունելու Էրդողանի ներողությունը կապված էր նաեւ հենց ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները թույլատնելու ՆԱՏՕ-ի հարավային ուղղությունը Ռուսաստանի դեմ։ Ամեն ինչ չեմ ուզում կապել իրար հետ, ռուս-թուրքական հարաբերությունները փչացել են մի փոքր այլ պատճառներով, ու կապված են ռուս-նատոյական վատացած հարաբերություններով, դրա հետ կապված չի, բայց այնուամենայնիվ համաձայն եմ, որ ամեն ինչ աշխարհում ի վերջո կապված ու իրար հետ ունի, օրինակ նույն Ռուսաստանը պատրաստ էր բարելավել Թուրքիայի հետ հարաբերությունները, պատրաստ էր, ուղղակի սպասում էր ինչ որ մի դրական մեսեջի, քանի որ սանկցիա տակ է հենց Եվրոմիության կողմից, Միացյալ Նահանգների կողմից, ՆԱՏՕ-ի կողմից, ու այդ սանկցիա տակ գտնվելը բերեց նաև Ռուսաստանը ավելի, ես կասեի, մեծ պատրաստակամություն ցուցաբերեց առաք Թուրքիայի հետ բարելավել։ Բայց ես այդպես կոշ չէի կապի, այո, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, բայց այնուամենայնիվ ռուս-թուրքական փչացված հարաբերությունները հիմա փորձարկվում բարելավել, բայց փչացած, ես չեմ կապի ռուս-ՆԱՏՕ ական բարել փչացած հարաբերությունների կամ բարձրացած հարաբերություններով։ Վերադառնանք Գագաթաժողովին, հիմնական տեղեկատվությունը այն մասին է, որ հաստատվելու է Լեհաստանում եւ Մերձբալթյան երկրներում 4 գումարտակներ տեղակայելու որոշումը։ Փաստորեն հիմնական դաշտը արևելյան Եվրոպան է, ոչ թե Սև ծովը կամ Հարավային Կովկաս, այո, թե այդպես չէ։ Նու հիմնական դաշտը ու մտահոգությունը ՆԱՏՕ-ի հենց կապված է Բալթյան երկրների հետ եւ Լեհաստանի հետ, ու ոչ միայն, նաեւ Ֆինլանդիայի, Շվեդիայի հետ։ Դու գիտեք, Ռուսաստանը հիմա ագրեսիվ քաղաքականություն է վարում։ Օրինակ, Ռուսաստանի ռազմական ինքնատիրները, նեղ կործանիչները անընդհատ շոշափում են այդ օթային սահմանը Բալթյան երկրների, Ֆինլանդիայի, Շվեդիայի։ Հիշում եք այդ պատմությունը Սյուզանավերի հետ կապված, որոնք մտան շվեդական ծովեր։ Հիշում եք այն ամերիկյան
ռազմական նավի Բալտյան երկրում, որի հետ կապված ինչ-որ կոնկրետ ագրեսիվ քայլեր էին անում ռուսական ինքնաթիռները, ասենք ձև էին ցույց տալիս, որ ինքը իբր պետք է ռմբակոծեն կամ չգիտեմ ինչ անել, այո, դա մանևրեր էին, բայց գիտեք, դա շատ վտանգավոր է, դա կարող է բերի բախման, ու դա մտահոգություն է առաջացնում արևմուտքում, նաև առաջերտին ՆԱՏՕ-ում։ Հենց դա էր պատճառը նաև, որ ՆԱՏՕ-ն տեղակայեց այդ 4 բատալիոն Լեհաստանում ու 3-ը պետք է տեղակայի Բալտյան երկրներում։ ՆԱՏՕ-ն պատասխանում է, բայց գիտեք, մի բան է դու կոնկրետ քայլով ես պատասխանում, մի այլ բան է ՆԱՏՕ-ի գագաթաժողովում կոնցեպցիայի մեջ մտցվի, որ Ռուսաստանը դարձավ սպարտալիք։ Գիտեք, մեծ է տարբերությունը, մի բանը Ռուսաստանը պրոբլեմ է, մյուս բանը սպառնալիք է, ու ես ինչ կան հասկացա, այո, առաջերտին Բալտյան այդ գոտում եղած պրոբլեմների պատճառով ՆԱՏՕ-ն կտեղայի մշտական հիմունքներով իր զորամասերը այդ Լեհաստանում եւ Բալտյայում, ու կմոտենա, ասենք, արևելյան սահմանին, չէ՞, Ռուսաստանի, կմոտենա արևելյան ֆլանգին ՆԱՏՕ-ի, ու դա կբերի էլ ավելի բարդացած իրավիճակ։ Ցավոք, դեպի դրան է գնում, բայց ես նաեւ ձեզ ասեմ, որ վերջի ժամանակներս նաեւ Սևծովում լարվածությունը մեծացավ։ Հաշվի առնելով հենց այդ զարգացումները Սևծովյան տարածաշրջանում, կարող է Հարավային Կովկասը ավելի մեծ նշանակություն ստանալ ՆԱՏՕ-ի համար այս գաղթաժողովից հետո։ Ինչ փոփոխություններ կլինեն այս ուղղությամբ։ ՆԱՏՕ-ի համար մեր դերը կբարձրանա ոչ միայն Սևծովի հետ կապված խնդիրներով, նաև նրա հետ կապված, որ ես չեմ բացառում, որ Վրաստանին կտան անդամակցության գործողությունների պլան, դա դեռ չի նշանակում, որ անդամ են դառնում, բայց այդ չհաղթարված պլան կան, իմ կարծիքով կարող են հաղթահարել։ Այդ ինչ է նշանակում, որ ուղղակի Կովկասյան պետությունը ել ավելի մոտ է դառնում ՆԱՏՕ-ի հետ։ Պարզ է, որ դա ավտոմատ նշանակում, որ ՆԱՏՕ-ի համար մենք շատ կարևոր ենք այդ Կովկասը, ես չեմ բացառում, որ Վրաստանի հետ ել ավելի սերտ համագործակցություն, գիտեք, իրաց մոտ տարբեր ստատուսներ կա, կարգավիճակներ կան, ել ավելի կմոտեցնեն։ Դա նույնիսկ ավելի մեծ է, քան Սևծովում, չէ՞, եթե դու ուժեղ ցամաք ես մտնում։ Ես կարծում եմ, որ այս որոշումներ հնարավոր են, դա արձական կտա նաև Ռուսաստանի կողմից, ինչը կբերի էլ ավելի սրման հարաբերությունները, ու այդ կոչվում է ռազմական մրցավազք։ Ռուսաստանը ասում է, մենք ադեկվատ կպատասխանենք, ու դժվարանալու է պարզա մեր կողմորոշումը ու ընտրությունը։ Այսինքն Վրաստանի կարգավիճակի բարձրացումը ակնհայտոր են կփոխի Ռուսաստանի քաղաքականության վրա մեր տարածաշրջանում։ Ես կարծում եմ կազդի, բայց մյուս կողմից էլ Ռուսաստանի, ասենք, ներառավորությունները սահմանափակեն։ Հիմա չի կարող բոլոր ճակատներով պատերազմել, հենց դրա պատճառով գնացին առաջարակ բարելավելու հարաբերությունը Թուրքիայի հետ, բայց այնուամենայնիվ դժվար է Ռուսաստանը լինելու բոլորի դեմ կրվել, պայքարել։ Ես ինչ եմ ուզում ասել, մեր շահերից բխում է, որ մեղմանան այդ հակասությունները, բայց դժբախտաբար գնում է դեպի սրում է։ Եվ վերջում կխնդրեի մեկնաբանել ՀԱՊ կարգոց նախարարների ընդունած հայտարարությունը Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման մասին։ Սա զուտ քաղաքական հայտարարություն է, կարծես, արդյոք այսպիսի հայտարարություն ենք սպասում ռազմաքաղաքական կազմակերպությունից։ Ես դժվարանում ասել ով ինչ էր սպասում, բայց իմ կարծիքով նորմալ հայտարարություն է։ Նո գոնե այնտեղ հիշատակվեց ինքնորոշման սկզբունքը, հիշատակվեց Վեննան, որտեղ որ շատ կարևոր մեզամար կետեր կան, չէ, վատ հայտարարություն չի, ու միք մորանա, որ այդ հայտարարությունը ոչ թե անում է Շվեդիան, չգիտեմ, Ֆրանսիան ու Հայաստանը, այլ անում են Թուրքմենիստանը, Թաջիկիստանը, Ղազախստանը, Ղրղստանը, որոնք մեր դաշնակիցներն են։ Նու դաշնակից են, բայց բոլորը հասկանում են, իրանք իրանց դարդերը ունեն, իրանց ռեգիոնում են, այնուամենայնիվ որ իրանք միացան այդ հայտարարությանը, ես կասկած չունեմ, որ Բաքվում դա լուրջ դժգոհություն կառաջացնի։ Ուրեմն այս հայտարարությունը վատ չեն գալու ընդհանուր առմամբ։ Այո, պետք է հասկանանք, որ մենակ քաղաքական ուժք ունենա, ոչ մի հետևանք դա չի ունենա, մեծ ինչ-որ հետևանք, ՀԱՊԿ-ը այդքան ուժեղ կազմակերպություն չի, բայց այնուամենայնիվ, եթե կանք ՀԱՊԿ-ում, գոնե սա ստանանք, իմ ասածը դա է, հասկանում եք, չէ՞։ Գոնե սա, դու գոնե սա ստանանք, որտեղ որ կան մեր շահերը արտահայտված են այդ հայտարարությունը։ Բայց մեր շահերը ավելի լավ չէր սպասարկվի, եթե լինեին հասցեական հայտարարություններ եւ նախազգուշացումներ, որ եթե ոտնձգություններ լինեն, գոնե Հայաստանի Հանրապետության հանդեպ ՀԱՊԿ-ը համապատասխան գործողություններ ձեռնարկի։ Նու այդ գրված է ՀԱՊԿ-ի 4-րդ
կետում կոլեկտիվ պաշտպանվածություն ստեղ անիմաստ է մտցնել, եթե դու չես օգտագործում դա, եթե կա ՀԱՊԿ-ի ուստավնոյ պայմանագրերում դա կա, չէ՞, հիմնադիր ՀԱՊԿ-ի փաստաթղթերում դա կա այդ իրավունքը մեզ պաշտպանելու, եթե դա չեն օգտագործում, ստեղ հայտարարությունը ինչով կօգներ։ Չէ, ես համարում եմ, որ այդ հայտարարությունը վատը չէր, այսօրվա պայմաններում դա մաքսիմում ինչ կարող էր վերցնել այդ երկրներից։